Աղջի, ինչ ես հորդ քեզ գիտնես, թե 10 էլ ծորդի։ Ես մաթեմատիկան գրել ես։ Քովի պեպ, հեռում ես դիկտորը։ Ես այբենա անդասը կաստարը տեսնիք ես որն է։ Մեծատարը, Հերդես կես գիշերին ոչ տուն ունի, ոչ տեղ, ժամ երկուսն է լոտ ուրիսները թրև կուկա խուժան անդերը, կեցիկա թաղե մազիզը, բրադար ժայք։ Մամա, մե հարցն տամ։ Դուր։ Մամա, էդ կայֆը ինչ ծուգե որ։ Ինչ։ Էդ կայֆը ինչ ծուգե որ։ Չհասկացա, էդ ով է քեզիսը, որ կայֆը ծուգե։ Հետ, բաբան հերախոսը միաղմ ջոջայի հետ խոսարձեր, ազիս չան, շիշմ առախ կվերցնենք, կերտան կնստինք լջի, ապը կայվ կբրնենք։ Հո, լով, լով, կեցի հերըտ կա, հորդվայ ես լավ կայվ կբրնենք, լավ կեցի։